ներում։ Նշեմ նաև, որ այս մենամարտերի ավարտից հետո հաջորդ շաբաթվա մեջ մարշական սեմինարներ է նշանակել Գոր Վարդանյանը եւ հրավիրված մասնակիցները նույնպես մասնակցելու են այդ մարշական սեմինարներին, որպեսզի մասնակիցների մեջ ավելի շատ հիմքեր դրվի, որպեսզի աշխատում են երեխաների հետ բարոյական եւ դաստիարակչական առումներով մեծ աշխատանք են տանում եւ ճիշտ դաստիարակություն կարողանան տալ մեր մատակ սերնդին։ Իսկ այժմ մեզ են ներկայացնում 5-րդ մենամարտի մասնակիցներին եւ Նորայր Ավետիսյան, Հայաստան։ Այ հաղորդավարը ներկայացրեց վերջին զույգին՝ Յաչենկո Բելարուս եւ Նորայր Ավետիսյան, Հայաստան։ Երկուսն են բավականին բարձր մարտության ոչված կարապետներ են։ Բելարուսի ներկայացուցիչ աշխարհի Եվրոպայի չեմպիոն է, Հայաստանի ներկայացուցիչ աշխարհի չեմպիոն, պրոֆեսիոնալ լիգայի հաղթող, միջազգային բազմաթիվ մրցումների հաղթող։ Այնքան շատ են այս մարտիկների դիտողները, որ այդքանը հնարավոր չէ մեկ եթերի ժամանակ։ Ընդմիջումներին մենք իհարկե ավելի մանրամասն կներկայացնենք, իսկ հիմա տեսնեք թե ինչպես կզարգանան իրադարձությունները լինելու իմ կարծիքով։ Հիմա տեսնենք այս զույգը, այս մրցակիցները նույնպես կնետվեն գրոհի առանց հետաքրքրության։ Ես ցտում եմ, որ այս մարզիկները հետաքրքրական մարտով սկսեն։ Եվ սկիզբը համենայն դեպս այդպիսին է։ Հա, հետաքրքրական գործողություններ, թեթևակի հարվածներ, 1-2 Առաջին մենամարտը ընթանում է տարածության վրա։ Հա, ցույց է տալիս մեր հակառակորդ մարզիկը, որ հարվածը չթույլատրվող հարված է կատարել Նորայր Ավետիսյանը։ Աչակողմյան դիրքով է աշխատում։ Հիմա ոտքի կողային հարվածը Մամաշիգերի ձյոդան հասնում է նպատակին Նորայր Ավետիսյանը։ Հարվածաշարեր, ինչպիսի հարվածաշարեր են հետևում Նորայր Ավետիսյանի կատարման։ Դիմար հարված նորից։ Փորձեց շուտ վերջացնել, զգաց, որ մարզիկը գողում է, փորձեց շուտ վերջացնել, բայց ստացվեց, հա, գծման փորձ է, հիանալի գծում կատարեց եւ մեկ միավոր վաստակեց։ Եվ ինչպեսի դիմային հարված նոկդաուն է գրանցվում։ Այո, մրցավարը բացում է հաշիվը։ Շատ անսպասելի հարված էր, բավականին հուշկու եւ շատ ճիշտ ժամանակին նկատեց մրցավարը, որովհետեւ ժեստով ցույց տվեց մարզիկը, որ նոկդաունի մեջ է, հա, նորից ուժգին հարված։ Այնպիսի տպավորություն է, որ այս մենամարտը նույնպես կարող է ավարտվել ժամանակից շուտ։ Եթե այսպես շարունակվի, ժամանակից շուտ կգերանցվի այս մենամարտը։ Շատ կազմակերպած է Նորայր Ավետիսյանը, գործում է հստակ, ամենայն դեպս տպավորությունը այդպիսին է առաջին ռաունդում։ Եթե իհարկե կարողանա իրոք ճիշտ միջև վերջ վաճել ուժերը եւ միջև վերջ այդ տեմպով եթե աշխատի Նորայր Ավետիսյանը, ապա մեր չորրորդ հաղթանակը նույնպես ունենա։ Հիմա նշվում է եւ ներկայացնենք մրցակիցներին։ Ահա մեր էկրաններին է Յաչենկո Արտուրը, որը ներկայացնում է Բելարուսի Հանրապետությունը։ Ծնվել է 1986 թվականին, 2002 թվականին մարտվում է Մուայթայի մարզաձևով Շինուկ դպրոցով։ 2006 թվականին Թայլանդի աշխարհի առաջնությունում գրավել է 2-րդ մրցանակային տեղ։ 2007 թվականին այս Եվրոպայի գավաթակիր է։ Մենամարտերի քանակը 65, ունի 57 հաղթանակ, 48 նոկաուտով ավարտել է 10 մենամարտ։ Պրոֆեսիոնալ լիգայում մենամարտերի քանակը 7 հաղթանակ, 6 պարտություն, 1 նոկաուտով ավարտել է 3 մենամարտ։
սկսվել է երկրորդ ռաունդը։ Եվ անընդհատ տատանի վրա տեղաշարժվում է հայ կարատեիստը, անընդհատ մանևրում է։ Մեկ միավոր ստացավ, որովհետև Նորայրը հայտնվեց տատամիում տատանի վրա։ Հիշեցնեմ, որ երրորդ կետով հպվելու դեպքում արդեն մեկ միավոր հակառակորդը ստանում է։ Բացկեցվածքը միշտ չէ, որ արդյունք է տալիս։ Նորայրը ունի բացկեցվածք, տեսեք, և գործում է տարածության վրա։ Մրցակիցը փորձում է անընդհատ մտնել մերձամաս։ Այո, խոսքս միտքս կիսատ մնաց։ Բելարուսի ներկայացուցիչը Աչակողմյան դիրքով է, որը ցույց է տալիս, որ նա ձախլիկ մարզիկ է։ Իսկ ձախլիկները, ինչպես մենք գիտենք, մենամարտային մարզաձևում փոքրինչ առավելություն են ունենում, որովհետև նրանք միշտ աշխատում են աչլիկ մարզիկների հետ, իսկ աչլիկների համար անսովոր է ձախլիկ մարզիկի հետ աշխատելը։ Ցույց է տալիս Բելարուսի ներկայացուցիչը, որ ձեռքերը բաց է թողել, նոր ծնկի հարվածներ է կատարում։ Այո, Մավաչուկերի Ձյոդան եւ հարվածը թույլ ստացեց, ուսացավ։ Եվ տատամի մրցավարը Յաչենկո Արտուրը ուշադիր հետևում է հարվածներից հետո, մի փոքր ցնցեց Բելարուսի ներկայացուցիչը։ Շատ ուշադիր է Էդմոնդ Մուրադյանը։ Այո, բազմափորձ, կենտրոնական մրցավար է Էդմոնդ Մուրադյանը։ Հնչում է գոնգը։ Հիմա ներկայացնենք։ Ներկայացնենք նաև մեր մարզիկի։ Նորայր Ավետիսյան ծնվել է 1984 թվականին Երևանում։ 2000 թվականից ընդունվել է ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտ, ինստիտուտի մարզական ֆակուլտետը և ավարտել 2004-ից։ 2004-ից 6 թվականներին ծառայել է հայոց բանակում, կարատե մարզաձևով, ֆուլ կոնտակտ կարատե մարզաձևով, սկսել է զբաղվել 1998 թվականից։ Սև զոդի երկրորդ դան վարպետական որակավորում ունի։ Նշեմ, որ ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների Օնտարիո քաղաքում 2007 թվականի մարտի 3-ին տեղի ունեցած աշխարհի առաջնությանը ճանաչվել է լավագույնը։ Մի շարք Հայաստանի պրոֆեսիոնալ մենամարտերի մասնակից, հաղթող, ռեյտինգային մենամարտերի հաղթող, ԱՊՀ պրոֆեսիոնալ առաջնության հաղթող, այնքան բազմազան են Նորայր Ավետիսյանի հաղթանակները, որ 1-2 րոպեի ընթացքում չեմ կարող ներկայացնել։ Շարունակենք հետևել մենամարտի ընթացքին։ Ավելի կազմակերպված է գործում հայ կարատեիստը։ Մրցակիցը ուղղակի նետվում է առաջ, բայց գրոհի շարունակություն կարծես չունի։ Փորձեց պտույտով Ուրամ Ավաշի Ձյոդան հարված կատարել, բայց անաջող փորձեր։ Գծման փորձ ճստացվեց, անաջող փորձ։ Բա դիմար 1-2 հարված և նորից և Նորայրի գյարվածքի հարվածը դիմային անցավ։ Մի պահ ինձ թվաց, որ լողում է։ Դիմացքուն է Բելորուսի ներկայացուցիչը։ Ընդհանրապես հայ մարզիկների, հայ կարատեիստների այսօրվա բոլոր մրցակիցներն էլ բավականին
լավ պատրաստված են ֆունկցիոնալ ֆիզիկապես եւ ֆունկցիոնալ այո եւ այսքան հարվածներ են ընդունում հայտնվում են նոկդաունի մեջ բայց այնուամենայնիվ կարողանում են վերականգնել ուժերը եւ մենամարտերը անցկացնել ավարտել ամեն դեպքում թեկուս պարտվում են բայց կարողանում են մենամարտը ավարտել Ահա, ցույց է տալիս Էդմոն Մուրադյանը, որ պետք չէ կանգնել, շարունակեն աշխատանքը։ Եվ հավատված է, հավատված է նաև։ Երրորդ ռաունդը։ Կարծում եմ Հայաստանի ներկայացուցիչը շատ հանգիստ մենամարտը տանում է դեպի հաղթանակ։ Այո, եւ ակնհայտ է առավելությունը։ Եթե մենամարտը այս տեմպով շարունակվի, մենք ունենանք նաեւ մեր չորրորդ հաղթանակ։ Այո, այո։ Ընդամենը 5 մենամարտ է, 5-ից միայն մեկում ենք պարտել, ցավոք այն նոկաուտով, մյուս երեքում հաղթել ենք, հիմա տեսնենք թե ինչպես կարելի այս մենամարտը հիշեցնել, որ տատանի վրա են հասնում Յաշենկո և Նորայր Ավետիսյան Հայաստան։ Ամենից են տալիս Յաշենկոին, Եվ նրա մարտավական, այո, դեմքից էլ երևում է, որ բավականին շատ հարվածներ է ընդունել։ Ցուցումներ, խորհուրդներ, տեսնենք ինչպես կանցկացնեն իրենց վճռական ռաունդը։ Եվ տեսեք, ամեն անգամ հետ կայլ կատարելով Նորայրը հարմար առիթ է փնտրում, այսպես ասած, հակագրող կազմակերպելու համար։ Եվ անընդհատ Յաշենկոն նետվում է առաջ։ Շատ կարևոր է հաջող պաշտպանել եւ հասնել հակագրոհի։ Ամենայն դեպս Նորայր Ավետիսյանի մենամարտը բավականին լավ տպավորություն է թողնում, տարածության վրա է պահում նա։ Այո, անընդհատ պահում է տարածության վրա, ինքը առավելություն արդեն ունի, 1-2 հարվածով անցկացնում է եւ նորից իրեն տարածությունը պահում է։ Դա էլ հենց խոսում է փորձի մասին։ Սա եւ փորձ է եւ տեխնիկական ու տակտիկական հիանալի պատրաստականություն։ Հիմա տեսնում եք հարված է ընդունում։ Այո, Մավաշի Գերիչուդան հարված է Բելարուսի ներկայացուցիչի կատարման անցած։ Զայրացած է Բելարուսի։ Զայրացած է, բայց տեսնում եք ինչպես է այսպես գտնում պահը մեր կարատեիստը եւ անմիջապես հետևում է հակագրող։ Փորձում է ինչ-որ բան կատարել, բայց Նորայրը թույլ չի տալիս։ Ընդհանրապես տեխնիկապես լավ պատրաստված մարզիկները արդեն առավելություն ունեն մրցակցի նկատմամբ։ 5-րդ ռաունդի վերջնամասն է արդեն, բայց տեսնում ենք, որ Նորայրը թարմ է։ Բժշկի օգնության կարիք կա համանաբար։ Այո, տատամի մրցավարը հրավիրում է բժշկին եւ նրա հոնքն է վնասել, այո, հոնքն է վնասել, վնասված կա այդքան է, խորը չէ իմ կարծիքով եւ մենամարտը կշարունակվի։ Տեսնենք ինչ որոշում կընդունի բժիշկը։ Այո, կարող է նաեւ համապատասխանությունը ապահովելու համար ուղղակի տատամի մրցավարը ընդհատեց մենամարտը եւ հրավիրեց բժշկին։ Մարզիկի առողջությունը բնականաբար ամենակարևորն է մարզանակի առողջությունը։ Վեր է։ Սա հիշեցնեմ վերջին մենամարտն է եւ շարունակվում է մենամարտը։ Արթուր Յաշենկոն կրկին վերադառնում է տատամի։ Հատ
Tatami's դուրս գալու համար ձյոգայի նկատողություն է ստանում Նորայր Ավետիսյանը. Այո, գեղեցիկ, գեղեցիկ հնարք է կատարում, բայց տեղ չի հասնում ոտքի արվածը. Իմ կարծիքով այս մենամարտում բացարձակ հաղթանակ տարավ Նորայր Ավետիսյանը. Մի փոքր ոչ ներեգություն եմ տրվում, սա 4-րդ ռաունդն է, եթե այսպես շարունակվի, ապա բացարձակ հաղթանակ կտոնի Նորայր Ավետիսյանը. Բայց նորից հիշեցնենք նաև, մենք էլ հիշենք, որ սա այն մարզաձևն է, որտեղ ակնկալները լինում են նաև. Չնայած կանխատեսում անելը այնքան էլ լավ չէ, բայց իմ կարծիքով այս մենամարտը այս տեմպով էլ կավարտվի. Ամեն դեպքում մենամարտը նաև բավական դիտարժան է և հաճելի լարվածության մեջ է պահում բոլորիս. Այնքան լարված էինք, որ չնկատեցի, որ ոչ թե 5-րդ ռաունդն է, այլ 4-րդ. Նորից տատամիից դուրս է գալիս Նորայր Ավետիսյանը և նկատողություն ինձ թվում եք ստանա, այո, ձյոգայի նկատողություն. Հավանաբար դու էլ նկատում ես, որ բավականին բազմազան է գործում Նորայր Ավետիսյանը, գրոհում է տարբերություններով կամ թե պաշտպանվում է, բայց հակագրոհում է նաև տարբերություններով, դրա համար էլ նրա մոտ գործողությունները լավ են ստացվում, ահա, տեսակ, յոկոգերի չուդան կողային ոտքով հարված ստացավ Բելարուսի մարզիկը, եւ հիմա տեսեք շատ հազվադեպ, բայց ինքն է արդեն նետվում գրոհին, զգում եմ, որ մրցակիցը բաթ միջակցնե և ծույց է տալիս մրցակիցը, որ հարված է թողնում, շատ լավ տպավորություն է թողնում Նորայրի այս մենամարտը, հաճելի է դիտվում և ճիշտ ընտրված է, կարգը նկատվում է, որ բարձր է, բարձրակարգ մարզիկ է. Տեսեք փակ կեցված ունի մրցակիցը Արթուր Յաչենկոն, իսկ ահա հայ կարատեիստը գործում է բաց կեցվածքով, բայց այսպես փորձում է առանձին դրվագներում բռնկվել, նետվել բուրըն գրոհի. Գեղեցիկ անցկացրեց ոտքով հարվածը Մավաշի գերի գետան և հիանալի գծում ստացվեց. Ուրամավաշի գերի ձյոդան, Նորայրի կատարման, բայց ինչպես տեսնում ենք, Բելարուս մարզիկը ծույց է տալիս, որ հարվածը ուժգին չէր և մեկ միավոր է ստանում, քանի որ Նորայրը վայր ընկավ հարվածից հետո ընկավ. Այո, գեղեցիկ գնակեր, այո, ո ճիշտ են արել կազմակերպիչները, որ այս մենամարտը նշանակել են վերջում ավարտական փուլով, կարծում եմ բարձր տրամադրությամբ մարզասերները կթողնեն Դինամո մարզադահլիճը, ինչպիսի բարձր տրամադրությամբ եկել են, այնպես էլ կհեռանան. Եվ այսպես Բելարուսի ներկայացուցիչին, որովհետև Նորայր Ավետիսյանը նորից տատամիից դուրս եկավ. Ահա, հայկական երակույնով հայ կարատեիստ է և ինչպես է միմյանց, ուրսա հարգանքի նշան է միմյանց նկատմամբ. Այո, սպորտը երկը գեղեցիկ է այդպիսի պայրով, պետք է լինել արդարացու սպորտում, այլապես հարկանակները չեն լինի, այլապես չեն գրանցվի այդպիսի բարձր արդյունքի։ Եվ դել զգաց, որ կարգում ավելի բարձր է, մի փոքր կարգում ավելի բարձր է, Նորայրը և առաջինի ինքը շնորհավոր է Նորայրի հարկանակի կապակցությամբ, իհարկե գեղեցիկ պայեր են։
Սպասենք մրցավարների վերջին որոշմանը։ Կրկնապարկերն ենք մենք դիտում, բռնում և միանալի գծում կատարել։ Գոր Վարդանյանն է հրավիրվում, աշխարհի դոկյանդո ֆեդերացիայի նախագահ, մինչև հաղթողներին որոշելը լսենք Գոր Վարդանյանին։ Բարձր ներկայացնում ենք մենամարտեր, շնորհավորում եմ, շնորհավոր ենք մեր մարզիկներին և ցանկանանք, որ մնացած մարզիկներն էլ նման մակարդակ ունենան և նման կարգի մենամարտներ կատարեն։ Շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին Գոր Վարդանյանը, շնորհակալություն հայտնում նրանց, իսկ հիմա լսենք Սեով է հարցը։ Աթուր Յաշենկո, ձեզ միավոր Նորայր Ավետիսյան, 17 միավոր։ Այո, ինչպես երևում է, միավորների բացարձակ առավելությամբ է հարցը։ Արտուր Յաշենկո, 5 միավոր, Նորայր Ավետիսյան, 10 միավոր։ Երրորդ ռաունդ, Արտուր Յաշենկո, 4 միավոր, Նորայր Ավետիսյան, 4 միավոր։ Չորրորդ ռաունդ, Արտուր Յաշենկո, 3 միավոր, Նորայր Ավետիսյան, 9 միավոր։ Նորից բացարձակ երեքերորդ 5-րդ ռաունդ, Արտուր Յաշենկո, 2 միավոր, Նորայր Ավետիսյան, 7 միավոր։ Եվ այսպես ընդհանուր հաշվով Արտուր Յաշենկո, 20 միավոր, Նորայր Ավետիսյան, 47 միավոր։ Եվ այսպես բարեկամներ, Նորայր Ավետիսյանը մեծ առավելությամբ հաղթում է Եվրոպայի և աշխարհի չեմպիոն գրավիչ ընկածի ճարտարապետին և հաղթող ճանաչվում 65 կիլոգրամ քաշային կարգում։ Կարելի է եզրափակել այս ամենը Հայաստանի ներկայացուցիչները բավականին հաջող հանդես եկան այս քաղաքացու և 5 քաշային կարգերից 4-ում կարողացան առավելության հասնել։ Միայն մեկ քաշային կարգում հաղթանակ տարավ ամերիկացի Ջերոն Պիպլսը, նա առավելության հասավ 2 անյունի նկատմամբ Դոկանդո։ Հիմա հնում է իպատ հայ կարապելիստի Հայաստան գործերկը, մենք էլ լսենք, որից հետո եզրափակել։ Եվ այսպես բարեկամներ 65 կիլոգրամ քաշային կարգի հաղթումին պարգևատրեցին Գրիգոր Սարգսյանը, ֆեդերացիայի պատվավոր նախագահը,
և մարզաձևի աշխարհի ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը։ Մրցաշարը մոտեցավ ավարտին, բոլորին հաղորդավարը շնորհակալություն է հայտնում, մենք էլ շնորհակալություն հայտնենք մեր հեռուստադիտողներին, շնորհավորենք բոլոր հաղթողներին և նոր հաղթանակներ մաղթենք մեր ոչ միայն կարատեիստերին, այլ ընդհանրապես մեր բոլոր մարզաձևի ներկայացուցիչներին և հուսանք, որ այսպիսի լեփ-լեցուն մարզադահլիճում կանցնեն նաև մեր մյուս մարզաձևերի մրցումները։ Այսքանով բարեկամներ, ավարտում ենք մեր ռեպորտաժը մայրաքաղաքի Դինամո մարզադահլիճից, այն կազմակերպել են նոր ալիք հեռուստաընկերությունը, հաղորդման ռեժիսոր Էդվարդ Պետրոսյան, հաղորդումը վարեցին Սենկոտի 3-րդ դար Խաչիկ Նարգիզյանը և Սլավա Սարգսյանը։